Aprilian Bartorerin, Hayastani Hanrapetutyunits yev Sphyrki amenaherravor ankyunnerits, hokevor dasi shat nerkayatsutsichner yekan iren zorakutyunn Artsakhin haytnelu. Artsakhi temi arashnorti glkhavorutyamb bolorn el havakvelen Stepanakerti otanavakayanum, amenayn hayos katholikosin yev Metsitan Kiliko katholikosin dimavorelu. Aystegh e nayev Artsakhi khorhortanin nakhagah karavarutyan antamner. Hayrapetnere galis en iren zavaknerin tesnelu, gote pndelu. Իրենց օրդնությունը բերելու, աղոթելու իրենց համար, տեսնելու իրավիճակը, տեսնելու թե ինչ կարելի անել, որպեսզի օգնություն լինի, թե նյութական, թե բարոյական, թե հոգևոր առումով։ Կաթողիկոսների համատեղն այս Արցախի պատմության մեջ աննախադեպ է։ Հանդիպման ուրախությունը սահմանում կրած կորուստների ցավն է ստվերում։ Հայրապետները եկել են իրենց զավակների ցավը կիսելու ու նաև աշխարհի համար մեկ անգամ եւս Արցախի մասին ճշմարտությունը հենց Արցախից բարձրաձայնելու համար։ Վեհապարին հետ եկած ենք հայոց հզոր բանակին ասելու աբրիկ, հազար աբրիկ, հայրենիքի պաշտպանությունը սրբազան առաքելություն է։ Մենք եկած ենք Ադրբեջանին և համայն աշխարհին հիշեցնելու, թե Ղարաբաղը մերն էր, մերն է, ու միշտ մերը պիտի ալ։ Մենք հավատում ենք, որ մեր ժողովրդի հաղթական բազուկը պիտի ապահովի Արցախի ժողովրդի խաղաղ կյանքը, օրհնյալ պատմական այս երկրի մեջ։ Հովապետերի առաջին հանդիպումը Արցախի նախագահի հետ է։ Ըստ պաշտոնական աղբյուրի հանդիպմանը, որին մասնակցում էին հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը, բարձրագույն հոգևորական դասի մի խումբ ներկայացուցիչներ, քննարկվել են պետություն եկեղեցի հայրենիք Սփյուռք կապերին վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Ուշադրության կենտրոնում էին ապրիլի 2-ից 5-ը Ադրբեջանի կողմից սանձազերծված լայնածավալ պատերազմական գործողություններին և դրանց հետևանքներին վերաբերող հարցեր։ Նախագահ Սահակյանը նշել է, որ այս օրհասական օրերին համայն հայությունը ցուցաբերել է օրինակելի միասնականություն, բարձր հայրենասիրություն և անձնավիրություն, ընդգծելով այս գործընթացում հայ առաքելական եկեղեցու կարևոր դերակատարությունը։ Հովապետերը Արցախում են երկօրյա այցով։ Այդ ընթացքում նախատեսվում են հանդիպումներ զինվորականների հետ, այցելություններ հիվանդանոցներ և եկեղեցիներ, հանրապետական մաղթանք, բանակի և ժողովրդի օրհնություն։ Նորեր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Մհեր Մկրտչյան, օր։